Ձեզին սիրելի եւ շատ սիրելի պատմիչքներ։ Այսօր անցկացնելու ենք հետաքրքիր սերիա, գնալու ենք տեսնելու երեք քույրերը դերասանուհիներին։ Դե ի՞նչ, ստոպ տամ։ Գնացինք։ Ահա, արդեն մտել են եւ նրանք էլ այստեղ են արդեն երեք քույրերը եւ պատրաստում են արդեն նոր վիդեոին։ Բարև ձեզ։ Հիմա ցույց կտամ նրանց։ Սրանք, որը խաղում էր Սոնայի դերը, որը խաղում էր Ժաննայի դերը, եւ էլի կար է երեք քույրեր էլի ունեք են մեծ սալատուտերի։ Այսօր ասեմ, որ Սոնայի իսկական անունը Մայդիաննա է, իսկ Ժաննայի իսկական անունը Անգելինա։ Իսկ այնտեղ ով խաղում էր Սվետայի դերը, նրա իսկական անունը Աննա է։ Լավ։ Ասեմ, որ Մայդաննայի ծնունդն է այսօր, YouTube-ով տեսել եմ։ Մենք իսկականից երեք քույրեր ենք։ Դրամարը անվանում են երեք քույրեր։ Մեկ Վարդան, նստել եմ իրաց կողը։ Սովետայի դերն է։ Հա, Սովետայի դերն ենք խաղում։ Լավ։ Ուզում եմ ձեզ երեք քույրերից մի քանի հարցեր տալ, մինչև Աննան գա, այսինքն Սովետան։ Հեզա կգա։ Սալատը գնա տեսա։ Լավ։ Առաջի դերը, առաջի հարցը տանք քեզ Մայրաննա, որպես երեք քույրերի խաղացող միջնե քույրի դերը։ Ուզում եմ ասես, ինչ է քեզ դուր է գալիս այդ դերը, որ դու խաղում ես։ Այո։ Իսկ Սոնաննա քեզ դուր է գալիս։ Այո։ Լավ։ Հիմա լավ, մեկ Վարդան։ Հիմա եկել է երեք քույրերի Սվետան։ Մեկ Վարդան։ Ահա, ես էլ Սվետայի դերում խաղացող Աննա։ Բարև Աննա։ Մենք մի խաղ ենք խաղում, որ ես պետք է ձեզ հարցեր տամ կինոյի վերաբերյալ եւ դուք պատասխանեք։ Այո։ Լավ, անցնենք առաջ։ Հենց հիմա հարցս ուղում եմ ես Անգելինային։ Անգելինա, քեզ դուր գալիս այ դերը, որ դու խաղում ես կինոյում։ Այո։ Լավ։ Իսկ քեզ դուր է գալիս այ տանը անկեղծ։ Ոչ։ Դե դրամը։ Լավ, հարցս ուղեմ արդեն Աննային։ Գնացինք։ Սկսեցինք։ Լսիր։ Ան խոսքս ուղում եմ քեզ, Աննա։ Աննա, ես քեզ հարցնում եմ։ Քեզ դուր է գալիս այն դերը, որ դու խաղում ես երեք քույրերը կինոյում։ Այո։ Իսկ դուր է գալիս քեզ